կարծում եմ, որ վերջին ընդգծված Պուտինի գործողությունների կապակցությամբ Թրամփի արած հայտարարությունից հետո սա ուղղակի այսպես մի փոքր փորձ է փրկել ձեռք բերված այն պայմանավորվածությունները, որոնք Պուտինի գործուն ջանքերով ուղղակի տապալվել են, հատկապես հարձակումների այն ինտենսիվությունը, որ Ռուսաստանը ծավալեց, հատկապես 30-օրյա հրադադար հաստատելու պայմանավորվածությունից հետո, ուղղակի ապշեցրել են Միացյալ Նահանգների նախագահին եւ նա վերջերս սպառնաց, որ ուրեմն մինչեւ 500% մաքսատուրք սահմանի բոլոր այն երկրներին, ովքեր երկրների նկատմամբ, ովքեր ռուսական ուրեմն վառելիք են ներմուծում։ Այ ես կարծում եմ Հայաստանի համար, որը ըստ էության մեկ ներմուծողից Ռուսաստանից է ստանում իր գազը, այդ ժամանակ կարող ենք մենք լրջագույն խնդիրներ ունենալ, որտեղ ըստ էության կստացվի, որ այն գազը, որ մենք ստանում ենք համեմատաբար էժան գնով, դրան կավելանա 500% ուրեմն մաքսատուրք, որը կսահմանի Միացյալ Նահանգները։